Ինձ շատերը ասում են, գիտեք, երեխա ունի, ես ասում են ինչ որ մի երեխա ունի, ասում եմ, ցավոք, ափսոս որ մի երեխա ունի, ես կուզեի 10 երեխա, 100 երեխա ունենար, ինձ դա երբեք չեմ կապում հոգևոր, ուրեմն գործունեության հետ, ինչպես այդ քահանաները ամուսնանում են եւ երեխաներ ունեն, եւ ես դա ուսումնասիրել եմ, Ներսես Կաթողիկոսն է այդ օրենքը, ուրեմն ներառել ինչի համար, որպեսզի կապիտալը եկեղեցական չգնա մասնավոր կերպով, ասենք, եպիսկոպոսներին, բարձրաստիճան հոգևորականները լուրջ կարողությունների տեր են եղել, եւ որպեսզի չգնա, մնա ուրեմն վեհարանին, մնա եկեղեցուն, այդ օրենքը սահմանել են։ Ես կարծում եմ, ժամանակն է, որ այդ օրենքը վերանայվի։ Ես կարծում եմ, որ դա ընդհակառակը կնպաստի, որպեսզի ավելի լավ գործողություններ ծավալեն, ավելի խոր, որովհետև կունենան նաև իրենց զավակներին, իրենց ժառանգները։ Թեպետ երբ ես Բագրատ Սրբազանին ասացի, Սրբազան, ինչքանով է ճիշտ, որ ձեր նման հոգևորականը ժառանգներ չունենա,